Հարգելի գործընկերներ, 2021 թվականի սեպտեմբերի 8-ի կառավարության հերթական նիստի օրակարգին նախագիծը բաժանված է ձեզ, օրակարգի նախագծի վերաբերյալ առաջարկություններ եւ դիտողություններ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը, դեմ չունենք, օրակարգը հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան, ըստ այդմ փաթեթը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը, դեմ չունենք, փաթեթը ընդունված է, քննարկում ենք զեկուցվող հարցերը, հարց համար 2 Սկսենք հարց համար 28-ից. Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բաժանման մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ տեղական ինքնակառավարման մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքների նախագծերին հավանություն տալու եւ անհետաձգելիի համարելու մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան։ Խնդրեմ, պարոն Սանոսյան։ Մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, 2011 թվականի նոյեմբերի 10-ին ՀՀ կառավարության կողմից հավանության արժանացավ համայնքների խոշորացման եւ միջհամայնքային միավորների ձևավորման հայեցակարգը։ Դրանով իսկ կառավարությունը հաստատեց, որ վարչատարածքային բարեփոխումներն անհրաժեշտ են համայնքների զարգացման շարունակականության ապահովման, համայնքի կողմից առավել որակյալ եւ մատչելի ծառայությունների մատուցման, խոշորացված համայնքների միավորված ռեսուրսների առավել արդյունավետ օգտագործման տեսանկյունից։ Այնուհետև համայնքների խոշորացման գործընթացի անհրաժեշտությունը կարևորվեց նաև այլ փաստաթղթերում, մասնավորապես ՀՀ կառավարության տարեկան ծրագրերում, կայուն զարգացման ծրագրում, ՀՀ 2014-2025 թվականների հեռանկարային զարգացման ռազմավարական ծրագրերում եւ այլ ծրագրերում։ Այսպիսով 2016 թվականի փետրվարի 14-ից ի վեր իրականացվել է համայնքների միավորման թվով 54 ծրագիր, ինչի արդյունքում 486 համայնքների միավորման արդյունքում ձևավորվել է 54 համայնք։ Ուզում եմ նշել, որ այս 54-ից 52-ը իրականացվել են 16-17 թվականներին, երկու համայնք՝ Իջևան եւ Լերմոնտովը, որոշումները կա միավորվելու կապված COVID-ի եւ պատերազմի հետ, հետաձգվել է, բայց որոշումները կա այս փնջի հետ իրականացվի։ ՀՀ վարչատարածքային բարեփոխումների շարունակականությունը ապահովելու նպատակով կառավարության ծրագրում 2021 թվականի օգոստոսի 18-ին հաստատված, ինչպես նաև ՀՀ կառավարության 2019 թվականի մայիսի 19-ը որոշման փաստատված գերակա խնդիրների եւ միջոցառումների ցանկում ընդգրկվել է վարչատարածքային բաժանման մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին ՀՀ օրենքի նախագիծը ՀՀ կառավարություն ներկայացնելու միջոցառումը։ Այսպիսով նախագծով նախատեսվում է ձևավորել հետևյալ համանքային փնջերը։ Այս փուլում նախատեսվում է 441 համայնք ընդգրկել 37 համայնքային փնջերում։ Դրանք են Արագածոտնի մարզում աշտարակ, թվով 30 համայնք կներառվի աշտարակ փնջի մեջ, Արագածոտնի մարզում Ապարան, թվով 2, Թալին, թվով 29, Մեծածոր, թվով 2, Արևուտ, թվով 6, Արատի մարզի Արտաշատ, թվով 38 համայնք, Արատի մարզի Արարատ, թվով 12, Մասիս, թվով 27, Վեդի, 17, Արմավիրի մարզի Արմավիր, թվով 11, Վաղարշապատ, թվով 2, Մեծամոր, թվով 31, Բաղրամյան, թվով 14, Արաքս, թվով 13, Խոյտ, թվով 17 և Փարաքար, թվով 8, Գեղարքունիքի մարզի Գավառ, թվով 12, Մարտունի, թվով 17, Սևան, 11, Վարդենիս, թվով 15, Լորու մարզ, Վանաձոր, թվով 4, Թումանյան, թվով 3, Սպիտակ, թվով 21, Փամբակ, թվով 15, Հրազդան, Կոտայքի մարզ, Հրազդան, թվով 5, Աբովյան, թվով 11, Նայրի, թվով 12, Ծաղկաձոր, թվով 2, Գառնի, թվով 6, Շիրակի մարզ, Արթիկ, թվով 24, Ախուրյան, թվով 12, Ամասիա, 2, Աշոցկ, 2,
Vaios Zori Mars, Yeregnadzor Tvov 3, Vaik. Estegh Tvov 2, Jermuk Tvov 2, Tavushi Mars, Noemberian Tvov 3. Այսպիսով 441 համայնք միավորվում է 37 համայնքային փնջով, ուզում եմ նշել, որ 36-ը նոր միավորումներ են Ջերմուկի պարագայում, Ջերմուկ խոշորացված համայնքից երկու բնակավայր միացնում ենք Վայք խոշորացվող համայնքի։ Եվ ուզում եմ նշել, որ Արագածոտնի մարզում միավորվող Արևուտ և Մեծաձոր համայնքները համապատասխանաբար 5 և 2 բնակավայրերով, դրանք ազգային փոքրամասնություններ բնակեցված համայնքներ են, ազգային փոքրամասնությունների պաշտպանության մասին շրջանակային կոնվենցիայով Հայաստանից պարտավորությունների համաձայն այդ համայնքները միավորում են միմյանց հետ, որպեսզի չնվազի այդ համայնքների բնակության կառուցվածքային կազմը։ Այդ նույն պարտավորությունների շրջանակում միավորման ծրագրերում չեն ներառվել Արագածոտնի մարզի Շամիրամ, Արմավիրի մարզի Ֆերիկ, Արարատի մարզի Վերին Դվին, Կոտայքի մարզի Արզնի և Լորու մարզի Ֆիոլետովո համայնքները։ Տեղական ինքնակառավարման մասին Հայաստանության օրենքում լրացումներ և փոփոխություն կատարելու նպատակն է վերոնշյալ համայնքներում նշանակել համայնքի ավական ու ընտրություն, միավորվող համայնքների տեղական ինքնակառավարման մարմինների լիազորությունները դադարեցնելու և միավորված համայնքների տեղական ինքնակառավարման մարմինների լիազորությունների ստազման ժամկետների վերաբերյալ օրենքով տար իրավակարգավորումներ, ինչպես նաև կարգավորել նոր համայնքի ձևավորման պայմանավորված համայնքային սեփականություն համարվող գույքի փոխանցման հարցերը։ Նախագիծը բխում է ծրագրի կառավարության ծրագրի 1808/2021 թվականի որոշմամբ հաստատված և ազգային ժողովի 1402/2019 թվականի որոշմամբ հավանության արժանացած Հայաստանի Հանրության ծրագրի 2021-2026 թվականների 6-րդ կետից։ Այսպիսով Հայաստանի Հանրապետությունում այս գործընթացի ավարտից հետո կունենանք 77 համայնք և Երևանը, ընդհանուր առմամբ 78 համայնք, որոնցից 8-ը կլինեն ազգային փոքրամասնություններով բնակեցված, այդ 8-ից 2-ը կլինեն ազգային փոքրամասնություններով բնակեցված, բայց միավորված համայնքներ, 6-ը առանձին համայնքներ։ Եվ չզեկուցվող հարցերի մեջ թույլ տվեք այս մասին էլ խոսվել, հաշվի առնելով ժամկետային խնդիրները և նախագծի անհետաձգելի լինելը, չզեկուցվող հարցերի մեջ նաև կար, որ կառավարությունը կդիմի ազգային ժողովին, որպիսի հարցը ընդգրկվի արտահերտնից սեպտեմբերի 24-ին քննարկելու համար։ Շնորհակալություն, խնդրում եմ հաստատել։